Վեստմինսթերյան ապահովությունում տեղի ունեցել Չարլզ 3-ի եւ նրա կնոջ Կամիլայի թագադրման հանդիսավոր արարողությունը։ Մեծ Բրիտանիայում թագադրման արարողություն վերջին անգամ տեղի էր ունեցել 70 տարի առաջ։ Քենթերբերի արքեպիսկոպոս Ջասթին Ուելբին Չարլզ 3-րդ միապետի գլխին է դրել Սուրբ Էդուարդ Խոստովանողի թագը։ Այն պատրաստվել է 17-րդ դարում, կշռում է ավելի քան 2 կիլոգրամ եւ զարդարված է 400 թանկարժեք քարերով։ Օթման խորհրդավոր արարողությունը սակայն չի հերարցակվել։ Բուքինգհեմյան պալատը տիսակարգի բոլոր մանրամասները հայտնել էր նախապես։ Օթման արարողությունից հետո Չարլզ 3-ը հակել է նախկին միապետների կրոնական զգեստները, որոնք կրել է նաև նրա մայրը Եղիսաբեթ 2-րդը։ Միջոցառմանը հրավիրված են եղել 2000-ից ավելի հյուրեր, այդ թվում բարձրաստիճան պաշտոնյաներ տարբեր երկրներից։ Լոնդոն են մեկնել նաև Միացյալ Նահանգների և Ուկրաինայի առաջին դիկնեկ։ Թագադրության արարողությանը չեն հրավիրվել Աֆղանստանի, Բելարուսի, Վենեսուելայի, Իրանի, Միանմայի, Ռուսաստանի և Սիրիայի ղեկավարները։ Միջոցառմանը մասնակցել են Չարլզ 3-ի ավագ որդին արքայազն Ուիլյամը կնոջ Քեյթ Միդլթոնի հետ և կրտսեր որդին արքայազն Հարին, որը Վեստմինսթերյան ապահովությունը մեկնել առանց կնոջ Մեգան Մարկլի։ 2 ժամից ավելի տևած թագադրությունից հետո Մեծ Բրիտանիայի թագավորը և թագուհին զանգերի ղողանջների ներքո վերադարձել են Բուքինգհեմյան պալատ։ Մայիսի 7-ին էլ Չարլզ 3-ի թագադրության կապակցությամբ համերգ կկազմակերպվի, որի ընթացքում ելույթ կունենան Միացյալ Նահանգներից ժամանած արտիստներ։ Լրատվամիջոցները գրում են, որ արարողությունն ուղեկցվել է ցույցերով, մի շարք քաղաքացիներ բողոքի ակցիա են անցկացրել, գոչել. Չարլզ 3-ը մեր թագավորը չէ, Մեծ Բրիտանիան թագավորի կարիք չունի։ Բախմուտում կատաղի մարտեր են Ուկրաինայի հատուկ գործողությունների ուժերի մամուլի ծառայությունը հայտնել է, որ ռուսական կողմը մայիսի 5-ի երեկոյան Բախմուտում ֆոսֆորային և հրկիզող զինամթերք է կիրառել։ Վագների ղեկավար Եվգենի Պրիգոժինն էլ տեղեկացրել է, որ մասնավոր ռազմական ընկերության մարտիկները գրավել են քաղաքի շուրջ 90%-ը։ Նրա խոսքով ուկրաինական կողմը գործում է համակարգված, հրետանային հարվածներ է հասցնում, մեծ թվով անօթաչու թռչող սարքեր կիրառում։ Մարտերը շարունակվում են առավոտից երեկո առանց դադարի, ընդգծել է Պրիգոժինը։ Ավելի վաղ Վագների ղեկավարը հայտարարել էր, որ ռազմական ընկերության զինվորները ռազմամթերքի պակասի պատճառով մայիսի 10-ին կլքեն Բախմուտի դիրքերը, դրանք հանձնելով Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը։ Նա մեղադրել է գերատեսչությանը և գլխավոր շտաբի պետին, նշելով, որ իրենց առանց որևէ հիմնավորման հրաժարվում են արկեր տրամադրել, ինչի հետևանքով Վագները մեծաթիվ զոհեր ունի։ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարարն էլ տեղեկացրել է, որ երկրի զինված ուժերը Բախմուտի ուղղությամբ ոչնչացրել են Վագների զինամթերքի պահեստները։ Բարդ բանակցությունների արդյունքում Ուկրաինան Ռուսաստանին է վերադարձրել Ռուսաստանի օդատիեզերական ուժերի 3 օդաչուի, հայտնել է Ռուսաստանի ՊՆ-ն։ Գերությունից ազատված զինծառայողների հետ աշխատում են բժիշկներ և հոգեբաններ։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրիյ Երմակն էլ հայտնել է, որ Կիևին են վերադարձվել ազգային գվարդիայի 45 մարտիկներ, որոնք ներգրավված են եղել Ազովստալի մարտերում։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ Եվրոպա կատարած վերջին շրջագայության ընթացքում արևմտյան պետությունների հետ ռազմական մատակարարման շուրջ նոր պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Հելսինկիում և Հագայում տեղի ունեցած քննարկումների արդյունքում ուկրաինացի զինվորների համար լուրջ համալրում ենք ստացել՝ ցամաքում, օդում և ջրում։ Լուրջ առաջընթաց կարող ենք արձանագրել նաև ՆԱՏՕ-ի և Եվրամիության հետ հարաբերություններում, հավելել է Վոլոդիմիր Զելենսկին։ Նա ընդգծել է, որ Կիևը կանի հնարավոր է պատասխանատվության ենթարկելու Ռուսաստանին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։